Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Լինելով գիտակից մարդիկ, ունենալով ազգություն, որը կոչվում է հայ, մենք հենց առաջի անգամ, երբ որ ծնողներին Եռաբլուրից տարան և ոչ մեկ դրա համար պատասխան չտվեց, մենք այդ օրը պետք է ասեինք, մենք ով ենք ու ինչի համար ենք։ Սխալը ժողովրդիննա։ Ես կարծում եմ, որ եթե մենք դառնանք բռունցք, ոչ մեկ, ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ մնացած բոլոր մարդիկ չեն կարողանա անել այն, ինչ որ արվում է այսօր։ Մենք ուղղակի պետք է միավորվենք, պետք է բան կարամ ասեմ։ Շնորհակալություն։ Իսկ հրաժարականի մասին էլ մենակ մի բան կարամ ասեմ, եթե մարդը հայ է, եթե մարդը տեսնում է, որ նման դժբախտություն է, ես լինելով կին չեմ հասկանում իր արարքը, ես պրոստը հրաժարական կտայի, առանց ոչ մի նախապայմանի, պետք է բան, եթե մարդը իրան հայ է համարում։